Երկու օր առաջ տեղ ունեցավ ձեր հեռախոսազրույցը Ադրբեջանի արտաքին գործերի նախարարի հետ։ Եթե հնարավոր է, խնդրում եմ տեղեկացրեք, թե որ կողմի նախաձեռնությամբ է տեղ ունեցել այդ հեռախոսազրույցը և արդյոք սա կարող է նշանակել, որ Հայաստանը հետ է կանգնում խաղաղության պայմանագրի շուրջ բանակցությունը ԵԱԿ Մինսկի խմբի համանախագահության ձևաչափում դիտարկելուց։ Հարգելի տիկին Ղազարյան, այո, դուք իրավացի եք տեղի ունեցել իմ և Ադրբեջանի արտաքին գործերի նախարար Ջեյհուն Բայրամովի հեռախոսազրույցը, որևէ գաղտնիք այդտեղ չկա, հեռախոսազրույցը տեղի ունեցել ադրբեջանական կողմի նախաձեռնությամբ։ Քննարկել ենք այս այն, ինչ որ վերջին մեկ տարվա ընթացքում քննարկվել է և արձանագրվել է նաև Բրյուսելում երկրների ղեկավարների հանդիպման արդյունքներով, այն է սահմանազատման և սահմանային անվտանգության հարցերով հանձնաժողովի ստեղծման մեխանիզմները, ինչպես նաև Հայաստանի և Ադրբեջանի միջև կնքվելիք ենթադրյալ կարգավորման այդ պայմանագրին ուղված բանակցությունների մեկնարկի շուրջ պատկերացումները երկու կողմերի, այսքանը։ Արձագանք, խնդրեմ։ Իմ հարցի մեջ նաև դետալ կար ԵԱԿ Մինսկի համանախագահության ֆորմատի վերաբերյալ և ուզում էի հարցնել, ինչ տպավորություն կամ ինչ ակնկալիքներ ունեք այս երկողմ ձևաչափից և արդյոք այլ պայմանավորվածություններ ձեռքբերվել են, թե ոչ, շնորհակալություն։ Մեր պատկերացումները ԵԱՀԿ Մինսկի խմբի համանախագահության վերաբերյալ մնում են ամբողջությամբ ուժի մեջ։ Մենք տեսնում ենք Լեռնային Ղարաբաղի հակամարտության կարգավորումը ԵԱՀԿ Մինսկի համանախագահության ձևաչափում, ըստ էության այն կոնֆերանսը, որով հիմնադրվել է այդ ձևաչափը, այդ կոնֆերանսի որոշումը ոչ ոք աշխարհում չի չեղարկել և այդ որոշումը ուժի մեջ է։ Ցավոք սրտի գիտեք, որ համանախագահող երկրների միջև հակասությունները այս պահին հայտնի պատճառներով այդքան բարենպաստ չեն, որպեսզի նրանք երեքով կարողանան քննարկում կազմակերպել, և մենք չենք կարող թույլ տալ, որ այդ առումով որևէ վակուում առաջանա, բայց ես ձեռնպահ կմնայի այդպիսի ձևակերպում տալ, որ դուք արեցիք, երկողմ ձևաչափ, երկողմ ձևաչափ ըստ էության գոյություն չունի, երկողմ բանակցություններ չեն տեղի ունեցել, եղել է խոսակցություն բանակցությունների մեկնարկի մասին, ոչ թե բովանդակային բանակցություններ։ Շնորհակալ եմ։